Նարգելի գործընկերներ, իսկապես քննարկում եմ մի շատ կարևոր փաթեթ, որը ինչպես հարակից ձեկցողն ասաց, սկզբունքային նշանակություն ունի, որովհետև համակարգային փոփոխության մասն է խոսքը գնում եւ պարզապես ընթացիկ օրենքներում փոփոխություններ չէ որ կատարվում են։ Եվ այդ տեսակետից կարծում եմ տեղին է թե ազգային ժողովի նախագահի առաջարկությունը եւ թե նաեւ պատրաստակամությունը, որ անպայման հանրային լսումներ, խորհրդարանական լսումներ այս հարցով իրականացվեն, որովհետև կա նաև հասարակության մեջ մի ստվար զանգված, որը այլ տեսակետ ունի, և ցանկալի է, որպեսզի այդ տեսակետը և մտահոգությունները քննարկման առարկա դառնան այստեղ։ Այդ տեսակետները չէ, որ ես հիմա փորձեմ այստեղ ներկայացնել, այլ իմ դիտարկում, ինչքանով որ ես կարողացա այս քննարկման ընթացքում ձևավորել մոտեցումներ։ Առաջինը իսկապես հարցի ժամանակ էլ հնչեցրեցի, պարոն Օսիկյանը պատասխանեց, բայց այդպես էլ ինձ համար պարզ չդարձավ, թե ի վերջո ինչ նպատակով է օգտագործվելու նույնականացման քարտը։ Եթե այն քաղաքացու առանձին իրավունքների երկրի ներսում իրականացմանը հեշտացնելուն ուղղված գործողություն է, ապա հավատացեք, որ այդպիսի իրավունքներ ունեն ոչ միայն 16 տարեկանից բարձր անձինք, այլ մինչև 16 տարեկանները նույնպես։ Եվ եթե այդքան արժեքավոր ու կարևոր է եւ նույնականացման քարտը օժանդակելու այդ իրավունքների իրացման, ապա ինչու չօգտագործել նաեւ այս դեպքում, մանավանդ որ այն տեղեկատվությունը, որ պահանջվում է նույնականացման քարտի համար, կիրառելի է նաեւ երեխաների իրավունքների պաշտպանության շրջանակում։ Պարզապես մերժումը այդպես էլ իմ համար հասկանալի չէ, թե ինչու ոչ, երբ օրինակ նույն անձնագրերի դեպքում կարող ենք անձնագիր ունենալ ոչ միայն 16 տարեկանից բարձր լինելու, այլ նաև մինչև 16 տարեկանի դեպքում ևս։ Եվ եթե անձնագիրը, որը նույնպես ինքնությունը հաստատող և քաղաքացու առանձին իրավունքների իրացմանը միտված կամ նպատակավորված փաստաթուղթ է, գրեթե նույնակերպ ձևակերպում տրված է հենց նույնականացման քարտի համար, բացառությամբ մեկ դրվագի, երբ ասում է, որ անձնագիրը երկրից դուրս գալու և երկրից ներս գալու համար օգտագործվող հիմնական փաստաթուղթն է։ Այդ դեպքում սկզբունքային տարբերությունը պարզապես խնդրեի, որպեսզի եզրափակիչ ելույթում ավելի հստակեցվի և բերվեն իրական հիմքերը նույնականացման քարտի մինչև 16 տարեկան լրանալը տրամադրումը ներժելու կապակցությամբ, և օրենքում կարծում եմ անհրաժեշտ է հստակություն մտցնել, թե այնուամենայնիվ ինչ նպատակով է օգտագործվելու նույնականացման քարտը, որպեսզի հետագայում, եթե այլ նպատակով փորձեն օգտագործել այն տեղեկատվությունը, որը ներառվում է նույնականացման քարտում կամ այդ քարտը տրամադրելիս, և օգտագործվի հակառակ այդ նպատակների, համարվի հակաօրինական կամ ապօրինի օգտագործում այդպիսի տեղեկատվությանը։ Դրական է, որ պարոն Օսիկյանը արդեն ասես, որ հանձնաժողովը քննարկել է ամրադրության անպատասխանության հարցը կապված տեղեկատվության պահանջների հետ կապված, խնդրեի, որպեսզի ավելի ինչքան հնարավոր է թեթևացնել նախագիծ այդ տեսակետից, կառավարությունը հնարավորինս քիչ իրավասություն վերապահել, որպեսզի հետագայում խնդիր չունենանք մենք տեղեկատվության հավաքման առումով, և սա ես ասում եմ ելնելով նաև սոցիալական ապահովության քարտերի ներդրման ժամանակ իսկապես որոշակի տեխնիկական վրիպակների պատճառով ձևավորված մտահոգություններից։ Մյուս կարևոր հարցը, որ կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել, հետևյալն է։ Այնուամենայնիվ մենք որտեգրել ենք երկխաղակացության քաղաքական մոտեցումը, այն ստացել է թե սահմանադրական և թե նաև օրենսդրական ձևակերպումներ, բայց կարծեք, թե այս օրենքում որևէ տարբերակում կամ առանձնահատկություններ նախատեսված չէ։ Մինչդեռ մենք կարող ենք ունենալ դեպքեր, երբ երկխաղակացին այլ երկրում այս նույն տվյալներին համապատասխան ունի համապատասխան փաստաթուղթ, որը տեղեկատվության ծավալի տեսակետից չի զիջում սա, ապա այդ դեպքում քաղաքացուն ոչ թե մենք ստիպենք, որ ինքը անպայմանորեն նորից այդ տեղեկատվություններն այստեղ ներկայացնի, միգուցե հնարավոր է, որպեսզի արդեն եղած բազայից այլ երկրի քաղաքացու համաձայնությամբ առանց հավելյալ դժվարություններ պատճառելու քաղաքացուն այդ տեղեկատվությունը անձը փոխանցեստը, և երկխաղակացության հիմնական
կոնցեպտում էլ կտեղավորվի այս գաղապարը։ Կամ եթե կա արդեն անձը ունի այդպիսի իդենտիֆիկացիոն քարտ, ինչը այլ երկրներում կիրառելի, ապա սա բավարար լինի մեր երկրում այն օգտագործելու համար, ինչ են անպայման պարտադրում, որ չէ, պետք է միայն Հայաստանի ոստիկանության կողմից տրված անպատասխան նույնականացման քարտը պետք է լինի, կամ առնվազն փող ճանաչման, կամ ճանաչման մի ինչ-որ ինստիտուտ երկարակացների համար։ Մյուս և նաև սրա հետ կապված, կարծում եմ մենք առանց այդ էլ ունենք երկարակացության շնորհման բավական բարդ ընթացակարգ, բարդ ես նկատի ունեմ վարչարության տեսակետից, ավելյալ անգամ չծանրացնենք երկարակացություն ստանալու կամ քաղաքացություն ստանալու, Հայաստանի քաղաքացություն ստանալու ընթացակարգերը։ Ես կարծում եմ, որ լսումների ընթացքում այս հարցի վերաբերյալ նույնպես առանձին քննարկման առարկա կդառնա։ Մեկ այլ կարևոր մտահոգություն է, պարոն Հարությունյանը այստեղ բարձրաձայնեց, և սա գալիս է դեռևս սոցիալական ապահովության քարտերի քննարկումից, տեղեկատվության պաշտպանվածության վիճակն ու աստիճանը։ Սա հավատացեք անչափ կարևոր խնդիր է, որովհետև եթե բավարար երաշխիքներ չտանք Հայաստանի քաղաքացուն այսպիսի տեղեկատվության պաշտպանության վերաբերյալ, հավատացեք մենք ոչ միայն չենք ունենա այս օրենքի արդյունավետ ներդրում, այլ կունենանք ըմբոստության մի այնպիսի աստիճան, որ թե համակարգը և թե նաև նպատակները, որոնք ազնիվ կամ արդար նպատակները, որոնք դրված էին այս օրենքի հիմքում, կարող են ծառայել իչարս կամ հակառակ ուղղությամբ։ Եվ այս նախագծում, համենայն դեպս նախագծերի այս փաթեթում չկա այդ պաշտպանվածության աստիճանը, ներկայացված չէ։ Կուզենայինք, որպեսզի ավելի հստակ և ավելի կոնկրետ լիներ այդ մեխանիզմը։ Մյուս մտահոգությունը վերաբերում է ընտրական իրավունքին, թեև պարոն Հարությունյանը նշում է, որ ավելի շատ կօգնի այս համակարգի լիարժեք ներդրումը, ես համակարծիք կլինեի, եթե մենք չունենայինք այնպիսի դեպքեր, երբ իսկապես հենց հաշվառման համակարգը օգտագործվում է ընտրությունների ժամանակ որոշակի առավելություններ ունենալու հարցում, և ինչու չէ նաև չարաշահումների դրսևորման բազմաթիվ դեպքեր կան, պարոն Հարությունյան, դուք ինձնից լավ գիտեք դրա մասին, և թեև Սահմանադրական դատարանի որոշ դեպքերում դուք վկայակոչումներ անում էիք նախկինում, բայց կարծում եմ դրան հակառակ կա նաև ապացուցված դեպքեր, երբ մարդը մասնակցում է ընտրություններին նույն անձնագրով կամ տարբեր անձնագրերով, բայց նույն անուններով, նույն անվամբ, և այս դեպքում հաշվառման համակարգը բավարար վստահելի երաշխիքներ չի տալիս մեր ընտրողներին և քաղաքական հարցադրումների ժամանակ, հաճախ այս հարցին պատասխան չի հնչում, պարոն Օսիկյան։ Մենք չպետք է մոռանանք, որ հասարակության մեջ իսկապես կան ստվար մի զանգված, որը վստահ է ու հավատացած է, որ անձնագրային համակարգը օգտագործվում է ընտրությունների արդյունքները խեղաթյուրելու համար։ Հիմա ձեր խնդիրն է, մեր բոլորի խնդիրն է, այնպիսի մեխանիզմ առաջարկել, այնպիսի պաշտպանական, այնպիսի տեղեկատվության թափանցիկության, այնպիսի մակարդակ ներկայացնել, որ յուրաքանչյուր անձի համար, մի կողմից քաղաքացիական խմբի համար հեշտ լինի վերահսկել օրենքի դրույթի կատարումը, մյուս կողմից բացահայտելու համար անհրաժեշտ հիմքեր լինեն։ Սա է միակ ճանապարհը, որ հնարավորություն կտա այս համակարգին առավել վստահելի մոտեցում ցուցաբերել։ Հակառակ դեպքում, եթե հատկապես նոյեմբերի 1-ից է ներդրվելու այս համակարգը, ոչ միայն ընտրական օրենսգրքով նախատեսված ցուցակների կազմման և դրանում անհրաժեշտ տեղեկատվության մեջ արդեն մենք պրոբլեմ ունենք, այլ նաև հետագայում վերահսկողության առումով խնդիր կունենանք մենք։ Պատկերացեք անձը, եթե ունենա բերում ներկայացնում է, այո, և միաժամանակ ունի երկրորդ անձնագիրը, կամ տեղեկացնում է, որ կորել է այդ անձնագիրը, բայց արդեն ցուցակների մի նախկին անձնագրով մտած է կայց ցանկում, և կա նորը, մեկով նա գնում է, մեկ այլ տեղամաս է քվեարկում, իսկ հնով գալիս է հենց այն ցուցակով է քվեարկում, որի մեջ եղել, այդ դեպքում պարզապես պատասխան չեք կարող տալ, որովհետև մարդը գործել է իր իրավունքների սահմաններում, թեև խախտելով մեկ ձայնի սկզբունքը։ Բայց այս ամենով անդերձ ես կարծում եմ, որ նախագծերի այս փաթեթը իսկապես կարիք ունի շատ լուրջ քննարկման, և հուսով եմ, որ չեք անտեսի նաև հասարակության ու քաղաքական ուժերի տեսակետները։ Շնորհակալություն։